Կոստանցարյանի ստեղծագործության տարածման ուղղությամբ մեզանում սկսել են աշխատանքներ կատարվել վերջին տասնամյակներում միայն։ Այդ գործում մեծ է Յուրի Խաչատրյանի, Արծրուն Ավաքյանի և այլ մասնագետների ավանդը։ Սակայն Զարյանի վաստակը դեռևս ճանաչման և արժևորման անհրաժեշտություն ունի։ Բազում հարցերի այսօր մեզ հետարքրող խնդիրների հարցադրումների պատասխաններ կարելի է նրա գրականության մեջ գտնել։ Մի մարդ էր, որ ամբողջովին նվիրված էր իր ժողովրդին, եւ գրող էր, եւ արվեստագետ էր, եւ խմբագիր էր, եւ ազգային գործիչ էր, եւ ամբողջ կյանքում այդպես է ապրել, անանձնական կյանքով։ 20-րդ դարի սկզբին Կոստանցարյանը փնտրված դասախոս էր թե արևմուտքի, թե արևելքի համալսարաններում։ Նա ամենուր ներկայանում էր որպես իր ազգի արժանապատիվ զավակ։ Միաժամանակ գրողը որդեգրում էր համաշխարհային գրականության լավագույն ավանդները, եվրոպական տեսություններն ու փիլիսոփայական ընկալումները։ Նրա հիմնական ուղերձը մեծ գրականություն ստեղծելն էր։ Այնպիսի գրականություն, որ աշխարհը ընկալի հայ մարդու, պատմությունը, ներկան, ոգորումները, նրա ապրումները, լեզվամտածողությունը և աշխարհի մեծությունների, աշխարհի լայնությունների հետ շփվելու նրա ընդարձակ կարողությունները։ Եզակի է Կոստանցարյանի վաստակը նաև հայոց լեզվի զարգացման գործում։ Իր և գեղարվեստական արձակում և խոհագրության մեջ նա փորձում էր ներդաշնակել արևմտահայերենի և արևելահայերենի լավագույն ավանդները։ Ամեն ինչում Կոստանցարյանը ջանում էր ցույց տալ հայ ազգի ինքնության բարձրագույն դրսևորումները, նշում են մասնագետները։ Գրողի միակ փափագն էր ամեն կերպ մոտեցնել իր ժողովրդին սեփական արմատներին և մղել նրան անընդհատ կատարելագործման։ Նշան Աբասյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։